դեպի ընտրությունների տոնող ճանապարհին Նիկոլը անշեղորեն քաղբանտարկյալներ է ձերբակալում, քաղբանտարկյալներ է նստացնում։ Ինչ կարծիք, եւ պետք է շարունակես ընթացքը, որովհետեւ սա նրա նախընտրական կարևորագույն գործիքն է։ Ինչ ես կարծում, նա կկարողանա պահել այսքան քաղբանտարկյալներին այս ասած 6 ամիսը կամ նոր քաղբանտարկյալներին, որ ավելի հաստատ, սա ոնց է գնալու այս պրոցեսը։ Նայ, այնուհանդերձ գործում է այդ պտտվող, ինչ են ասում, պտտվող դռների մոդելը, եւ բառացիորեն 3 օր առաջ մի քանի քաղբանտարկյալներ ազատ արձակվեցին, այսպես լռելայն կարելի ասել նաև ռեժիմով, խոսքը վերաբերում է 18 արդարների գործով մի քանի քաղբանտարկյալների։ Եվ դատարանը 2 կամ 3 շաբաթ առաջ, մի մասին 2, մի մասին 3, քննարկել էր նրանց անազատության հարցը եւ որոշել էր նրանց բոլորին, նու 16-ի հարց էր քննարկվում, 16-ից ըստ էության ստացվեց 8-ին։ 8-ին վարչական հսկողության փոխել։